թուրք-ադրբեջանական զինված ուժերը վարձկան ահաբեկիչների միջոցով շարունակում են սպառնալ հայ ժողովրդի անվտանգությանը։ Եվ այո, ոչ միայն Արցախի հանրապետության տարածքում, այլև Հայաստանի հանրապետության։ Իսկ ամիջազգային հանրությունը շարունակում է հարցը դիտարկել տարածքային վեճի համատեքստում։ Այնինչ ի սկզբանե մեր պայքարը եղել է հանուն անվտանգության, մենք վաստակել ենք մեր ապրելու իրավունքը և ոչ մի պարագայում թույլ չենք տա դա մեզանից խլել։ Բարի երեկո, դուք դիտում եք Իմպուլս վերլուծականը, ես Վաչիկ Գրիգորյանը։ Տաղավարում կզրուցենք ազգային ժողովի Իմքայլը խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ։ Բարձր Տիկին Թովմասյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարի ձեզ։ Տիկին Թովմասյան, աշխարհակաղակական դիսկուրսը այս օրերին ծավալվում է բացառապես Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի վերջին 30 տարվա ընթացքում առկա օրակարգի շուրջ, այսինքն տարածքային ամբողջականություն, ազգերի ինքնորոշման իրավունք և այս դիսկուրսը պահպանվում է անգամ այս պատերազմական օրերին, սակայն այս անվերջ ձգձգվող բանավեճի ֆոնին մենք կանգնած ենք բառացիորեն ցեղասպանության սպառնալիքի առաջ։ Այ ինչ է անում ձեր իշխանությունը այս առկա օրակարգը փոխելու համար։ Շնորհակալ եմ նախարարի համար։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ այս 30 տարվա ձեր ասած դիսկուրս երկխոսությունը փոխվել է օրակարգը, որովհետև եթե նախկինում բանակցությունները մենք ինչպես գիտենք մադրիդյան սկզբունքների շրջանակներում իրականացվում էին հետևյալ քայլերի շուրջ, որ պիտի ինչ-որ տարածքներ հանձնվեն Ղարաբաղի կարգավիճակի դիմաց, այսօր արդեն նման օրակարգ չկա։ Այսօր Իլհամ Ալիևը հայտարարում է, որ Ղարաբաղը Ադրբեջանը եւ վերջ, եւ Ղարաբաղը պիտի ամբողջությամբ անցնի Ադրբեջանի կազմ։ Այսինքն այս առումով մենք վատ իմաստով փոփոխություն ունենք, եւ այս նոր մարտահրավերը մեր առաջ, երբ որ կանգնած է հիմա, մենք լրջագույն խնդիր ունենք այդ մարտահրավերի վերաձևակերպման եւ դիմակայման համար, ու մեր այսօրվա պատերազմը նաեւ հենց այդ մարտահրավերները չընդունելու եւ այդ որոշման հետ որևէ կերպ չհամաձայնելու ըստ էության քայլ է, եւ մենք պիտի մինչեւ վերջ պաշտպանենք մեր հայրենիքը։ Տիկին Թովմասյան, ես ինչու նշեցի, որ ցեղասպանություն է, սա պարզապես վերլուծություն չէ, պարզապես մեկնաբանություն չէ, մենք տեսնում ենք ու հենց Հայաստանի նկատմամբ, որտեղ մենք տեսնում ենք, որ քաղաքացիական բնակչությունը թիրախավորված է եւ անգամ Ադրբեջանը չի էլ թաքցնում, դա եւ փորձում է սադրիչ ինչ-որ հայտարարություններով դա արդարացնել, այսօր էլ մենք ունենք վիրավոր Վարդենիսում, մանկահասակ երեխա է վիրավորվել, նախ սրա վերաբերյալ ձեր մեկնաբանությունը։ Ես ասեմ, որ ցեղասպանության մասով նախանդրադառնամ, ցեղասպանությունն իսկապես տեղի է ունենում եւ մարդիկ խնդիր են դրել մեզ բնաջնջել, այս տարածքից ընդհանրապես հեռացնել։ Իրենք ուզում են խլել մեր հայրենիքը եւ ասել, որ դուք այստեղ ապրելու իրավունք չունեք, սա Ադրբեջանի հայրենիքն է կամ Ադրբեջանի պատմական տարածքը։ Եվ կարելի ասել, հաշվի առնելով նոր իրողությունը, որ Թուրքիան է ակտիվորեն միջամտում այլևս այս գործողություններին, մենք պետք է արձանագրենք, որ 100 տարի առաջ տեղի ունեցած ցեղասպանության կրկնությունն է հիմա, ուղղակի կրկնությունն է։ Պարզապես իրավիճակային փոփոխություն ունենք, մենք ազգային գիտակցության փոփոխություն ունենք, եւ այս բացառիկ մոբիլիզացիան, որ նաեւ տեսնում եք արտերկրում մեր հայրենակիցների կողմից, հենց այդ մեր ազգային բնազդն է, գենն է արտնացել մարդկանց մեջ, եւ հասկանում են, որ եթե հիմա մենք միասնական չեղանք, մենք 100 տարի առաջ ունեցած սխալը նորից կրկնելու ենք, եթե դա եղել է ինչ որ առումով մեր սխալը, որը շատ են պատմաբանների մի մասը պնդում, որ մենք եղել ենք ոչ միասնական եւ դրա արդյունքում ենք ունեցել ցեղասպանությունը, եւ հիմա մենք պատմական ժամանակաշրջանում ենք ապրում եւ պարտավոր ենք սրբագրել նաեւ մեր նախկինների սխալները, մեր նախորդ սխալները, որպիսի մենք ուղղակի չկորցնենք հայրենիք։ Ինչ վերաբերում է Վարդենիսի դեպքին, գիտեք, ես ներկայացնում եմ այդ մարզը, ռեյտինգային ընտրակարգով ընտրվել եմ Գեղարքունիքի մարզից, ինքս ծնունդով Վարդենիսցի եմ և շատ հաճախ լինում եմ այնտեղ, այդ արկակոծությունների տակ, շատ տխուր իրավիճակ է, երբ որ դու չես կարողանում քո քաղաքացուն բացատրել, որ
պիտի չխփեին քաղաքացիական անձանց կամ քաղաքացիական օբյեկտներին, բայց մենք ստիպված ենք պաշտպանվել, ստիպված ենք մտնել նկուղները, որպիսի մենք կարողանանք ուղղակի մեր ֆիզիկական գոյությունը պահենք։ Այսօր Նարեկը ինքը ինչ էր անում։ Ինքը իր համար իր կարտոֆիլի դաշտում կարտոֆիլ էր հավաքում եւ վիրավորվել է, ու բավականին ծանր վիրավորում է ստացել, ու հիմա բժիշկները նրա կյանքի համար պայքարում են եւ կարծում եմ երկարատև գործընթաց կլինի այդ վիրահատական գործընթացը, որպեսզի կարողանան վերջնականապես հասնել նրա առողջության։ Եվ հիմա ես ձեր ասած միջազգային հանրությունը, որոնք որ ամեն մի հիմար մարդու իրավունքների խախտման դեպքում ահազանգում էին, վայնասուն էին բարձրացնում, այս կամ այն փոքրամասնությանը, չգիտեմ, վիրավորեցին նրա իրավունքները, նրա արժանապատվությունը, հիմա կոնկրետ վտանգվում է մարդու ամենաաստվածային իրավունքը, կյանքի իրավունքը, եւ ոչ մի խոսք, ոչ մի, գիտեք, այդ դատապարտը խոսքեր ինձ համար ոչինչ են, որովհետեւ ես ենթադրում եմ, որ միջազգային հանրությունը, երբ որ այդպես բուրըն կերպով ինքը պայքարում է մարդու իրավունքների համար, իրենք պետք է նաեւ սանկցիաներ կիրառեն, այսինքն իրենց խոսքերին պիտի հետևեն պատժամիջոցներ։ Այսինքն հանրության վերաբերմունքը այդ միջազգային հանրությանը արդարացված է այդ լոզունգներին, թերահավատությունը այդ լոզունգների վերնկատմամբ։ Միանշանակ, որովհետև հիմա մարդիկ իրենց կաշվի վրա հասկացան, որ մարդու իրավունքները, մարդու իրավունքների պաշտպանությունը, միջազգային հանրությունը օգտագործում է միայն իրեն ձեռնտու կոնտեքստում։ Այսինքն, երբ որ ընդեղ ինքը ունի շահեր, ինքը խոսում է այդ մասին։ Եթե չունի շահեր, ինքը ուղղակի թքած ունի մարդու իրավունքների վրա իրական կյանքում եւ ռեալ պոլիտիկ դաշտում։ Ցավոք սրտի ունենք այդ իրողությունը։ Եվ մենք գիտենք, չէ, ինչքան պատժամիջոցներ են կիրառվել, քանի երկրների նկատմամբ, որոնք այս կամ այն ձևով ըստ միջազգային հանրության սահմանած նորմերի խախտել են մարդու իրավունքները, չգիտեմ, ահաբեկչական գործողություններն արել։ Իսկ ի՞նչն է, ինչով է ահաբեկչությունը այլ կերպ դրսևորվում, քան Ղարաբաղի ադրբեջանական սահմանին կամ քան հայ-ադրբեջանական սահմանին։ Ի վերջո եւ Կապանիկ հատվածում մենք ունեցանք ռմբակոծության դեպքեր, եւ նաեւ Արտենիսի շրջանում շատ հաճախ լինում են, շատ հաճախ։ Իսկ դրանք ի՞նչ են, եթե ոչ ահաբեկչական գործողություններ, որոնք նույնիսկ գերտերությունների ղեկավարների շուրթերով հնչեցին, որ միջազգային ահաբեկչական խմբավորումները այստեղ կրվում են ադրբեջանցիների կողմից ընդդեմ հայերի։ Տիկին Թոմասյան, դուք ազգային ժողովի պատգամավոր եք եւ վստահաբար ունեք միջազգային կապեր, անգամ աշխատանքի բերումով շփումներ միջազգային գործընկերների հետ։ Նրանց արձագանքը ինչպես է գնահատում։ Անձնական փոխհարաբերությունների ժամանակ իրենք ողբերգություն են ապրում, իրենք շատ ցավում են, շատ տխրում են, բայց գլոբալ իմաստով ոչինչ չեն անում։ Կամ կան շատ բարեխիղճ մարդիկ, որոնք ուղղակի իրենց տեսակետը բարձրաձայնում են, համարում են, որ իրենք ասեցին այն, ինչ որ կարող էին կամ ինչ որ իրենց խիղճը թելադրում էր, եւ վերջ։ Տիկին Թովմասյան, մենք պարբերաբար մարտակոչ ենք լսում առաջնորդներից, այսօր Արցախի հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը, Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ելույթներ ունեցան, կարելի է ենթադրել, որ բոլոր կամուրջները այրվել են եւ անգամ այն միջազգային հարթակները, որտեղ որ երկխոսության եզրեր կային, խոսքի իհարկե չի վերաբերում հենց Ադրբեջանին, ի սկզբանե Ադրբեջանը ունեցել է իր կեցվածք եւ հիմա շարունակում է, սակայն մենք մշտապես այդ ձևաչափերում, նույն Միսկի խմբի ձևաչափում քննարկումներ ունեցել են, կարելի է հիմա ենթադրել, որ այլևս ոչինչ անելու չկա եւ մնում է միայն պատերազմել։ Ես անկեղծ ասած վարչապետի այսօրվա ուղերձից եւ նաեւ Արայիկ Հարությունյանի այսօրվա ուղերձից հասկացա, որ մենք քաղաքական լուծում այլևս չունենք այս հարցի, որովհետեւ մեր թշնամին այլևս չի գալիս քաղաքական դաշտ եւ չի պատրաստվում հարցին տալ քաղաքական լուծում։ Նա գնում է ռազմական լուծման ճանապարհով։ Մեզ ինչ է մնում։ Մեզ մնում է դիմակայել, մեզ մնում է պատերազմել եւ մեզ մնում է երևի, ասեմ, ամենակարևորը, նաև գրավել որոշ տարածքներ։ Ինչու՞ չէ։ Ազատագրել մեր այն պատմական տարածքները, որ այսօր Ադրբեջանը զբաղեցնում է եւ համարում է իր հայրենիքը։ Դուք գիտեք, հենց այս մեր սահմանակից նույն Դաշկիսան իրենց համայնքը, որ վերցնենք, դուք նույնիսկ որ Google-ով poisk տակ, Դաշկիսանի պատմամշակութային միակ արժեքը, որ կա այդ բնակավայրին, հայկական թարգմանչած եկեղեցին է։ Եվ դա նշված է ադրբեջանական Wikipedia-ի անգամ։ Այսինքն այլևս անհերքելի իրողություն է, որ մեր պատմական տարածքներում են այսօր զբաղեցրել Ալիևը եւ իր կլանային համակարգի ներկայացուցիչները, եւ այդ ժողովուրդը ուղղակի խապկանքի մեջ է, երբ որ մտածում է, որ մենք իրենցից հայրենիք ենք խլում։ Մենք ընդհանրապես մեր հայրենիքն ենք պաշտպանում, բայց եթե շատ
մեզ շատ ջղայնացնեն, հա, այսպես ասած, քանի որ մեր զինվորները շատ մարտական են տրամադրված, մենք ստիպված կլինենք ազատագրել շատ այլ տարածքներ։ Տիկին Թովմասյան, այդ կարծիքին չէ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, այսօր հանդես է եկել հայտարարություններով եւ իհարկե ամենաշատը մեզ հետաքրքիր է հետեւյալ հայտարարությունը, որ նա առաջարկում է մեխանիզմներ, որոնք իհարկե մեզ համար նոր չեն, որով հնարավոր է հասնել խաղաղ կարգավորմանը, մասնավորապես 7 շրջանների վերադարձ, այնուհանդերձ Ռուսաստանի Դաշնությունը խաղապահներ կմցնի տարածաշրջան եւ կքննարկվի Արցախի կարգավիճակի հարցը։ Սա ռազմավարական դաշնակցի կողմից հայանպաստ առաջարկ է։ Գիտեք, Սերգեյ Լավրովը որևէ նոր բան չի ասել։ Նա ասել է ընդամենը այն բանակցային փաստաթուղթը։ Այս փուլում սա հայանպաստ առաջարկ է եւ այո, բոլորս գիտենք։ Սա նոր առաջարկ չէ, ամբողջ խնդիրը հենց դա է։ Նոր չէ, բայց այս փուլում ենթադրվում է, որ նոր առաջարկներ պետք է հնչեն։ Սրանք քննարկվել են բազմաթիվ։ Հա, եթե հիմա նորից կը։ Եթե դուք նկատեցիք, Սերգեյ Լավրովը հայտարարեց, որ մինչ այժմ քննարկվել է եւ բանակցությունները սեղանին եղել է հետեւյալ փաստաթուղթը եւ նշեց սկզբունքները։ Սկզբում վերադարձում են 5 շրջան, այնուհետեւ խաղապահներ, այնուհետեւ տնտեսական գոտին ազատ տեղաշարժ եւ այլն, հետո նոր քննարկում են երկրորդ այն երկու շրջանների վերադարձի մասով որոշակի հարցեր։ Այսինքն ինձ համար նորություն չէր այնքանով, որ այդ սկզբունքների մասին առնվազն 15 տարի մենք լսել ենք։ Ուղղակի հիմա Սերգեյ Լավրովը, որպես ՀՀԿ Մինսկի խմբի նախագահող երկրներից որևէ երկրի ներկայացուցիչ, բարձրաձայնեց եղած արկավորման փաստաթուղթը։ Հիմա ստացվում է, որ այդ փաստաթուղթը եւ անտեսում է Ալիևը եւ բնականաբար չի ընդունում Նիկոլ Փաշինյանը։ Եվ մեզ մնում է երկրորդ տարբերակը՝ գնալ ռազմական լուծման ճանապարհով, որը մեզ պարտադրում է մեր ճշնամին։ Այսինքն այս պարագայում Լավրովին ի պատասխան մենք մերժում ենք ներկայացնում, թե ասում ենք, այո, եկեք բանակ։ Ի վերջո մենք բանակցություններին կողմ ենք, եթե դրա համար անհրաժեշտ պայմաններ լինեն։ Այդ դեպքում մենք ինչ ենք առաջարկում ստեղծված իրավիճակում։ Իհարկե դուք դիվանագիտական բլոկի ներկայացուցիչ եք, ներողություն, որ SP հարցեր եմ տալիս, բայց այդ արկիրը որպես իշխող ուժի ներկայացուցիչ ձեր կարծիքը։ Ես բնականաբար բաց աղբյուրների ինֆորմացիային պետք է հղում կատարեմ, բազմիցս մեր արտգործնախարարը նաև այս երկու օրերի ընթացքում որ գտնում էր Մոսկվայում, հայտարարեց, ասաց, որ մենք կողմ ենք բանակցություններին, դադարեցրեք պատերազմը, նստենք սեղանի շուրջ խոսենք։ Բայց այդ մարդիկ չեն լսում, այսինքն իրենք, դրա համար եմ կրկնում իմ խոսքի սկզբում, որ ասացի, իրենք չեն ուզում քաղաքական ձևով հարցը կարգավորել։ Եվ դա նաև ներքին Ադրբեջանի ներքին խնդիրն է, որովհետև Իլհամ Ալիևը գտնվում է շատ տխուր վիճակում, իր իշխանությունը կորցնելու իմաստով, եւ նա մարդկանց պիտի կերակրի միայն հաղթանակի հողերը վերադարձնելու եւ այսպիսի պաթոսային խոսակցություններով ու փորձի նաև փաստեր ներկայացնել, որպեսզի կարողանա իշխանությունը պահել։ Դուք որ նայեք հիմա իրենց ազգային փոքրամասնություններով բնակեցված մոտ, ես կարդացի, մոտ 8 շրջան մոտավորապես, իրենք կովիդով պայմանավորված, կովիդի պատճառով փակել են։ Փակել են, որովհետև այդտեղ առաջիկայում տեղի են ունենալու հուղարկավորություններ, որոշ իրենց զինվորների, զինծառայողների, եւ այնտեղ փոքրամասնության ներկայացուցիչները վրթոված են, որ ինչու են զոհվում միայն իրենք եւ ոչ մի ադրբեջանցի իրականում չի զոհվում, ինչպես գիտենք, մենք սահմանին ըստայության վարձկաններն են ու փաստորեն իրենց ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները, եւ ստացվում է, որ անհավասար պայքար է գնում հենց Ադրբեջանի ներսում ու իրենց մոտ սպասվում է ցասում։ Դրա համար իրենք նույնիսկ բնակավայրեր են փակել։ Տիկին Թովմասյան, մենք երբեք խաղաղություն մուրացողի դերում չենք եղել ու չենք էլ լինի վստահաբար, սակայն այս նույն Միսկի խումբը, երբ որ ձևավորվել է, միջնորդ երկրներ են իհայտ եկել, նրանց առաքելությունը եղել է նաև պարտադրել է ինչ-որ առումով, եւ Ռուսաստանի կողմից նման առաջարկ, որը երկու կողմերի համար անընդունելի է, հանրության մոտ որոշակի վերապահումներ են իհայտ գալիս, եւ ես պետք է նշեմ, որ այս ընթացքում ձեր իշխանությունը բազմիցս մեղադրել են Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները փչացնելու մեջ։ Արդյոք ստեղծված իրավիճակը նաև դրա հետևանք չէ։ Նախ Միսկի խմբի մասով, ես կարծում եմ, որ Միսկի խմբի ֆորմատը բնականաբար անփոփոխ պետք է լինի, եւ որքան էլ այսօր կարդացի Թուրքիայի ջանքերը, որ իրենք պիտի լինեն չորրորդ կողմը, որովհետեւ Հայաստանը ներկայացնում է Արցախին, իսկ իրենք էլ ցանկանում են Ադրբեջանին ներկայացնել, այսինքն իրենք փորձում են այդ բալանսը խախտել, դա կարծում եմ, որ երբեք չի լինի, մենք չենք կարող երբևէ դա թույլ տալ։ Հաստատ, եթե Ադրբեջանը հրաժարվում է, որ Արցախը մասնակցի բանակցություններին, հնարավոր չէ, որ եւ Ադրբեջանը, եւ Թուրքիան մասնակցի։ Այդ դեպքում
պիտի Ադրբեջան առնվազն հրաժարվի նույն տրամաբանությամբ եւ մնա մենակ Թուրքիան ու մենք անհասկանալի է Թուրքիայի հետ ինչ պիտի խոսենք։ Եվ գոնե անկեղծ կլինի, այդ դեպքում, որովհետեւ Թուրքիան այստեղ հակամարտության կողմ է եւ Ադրբեջանը երկրորդական երրորդական դեր է խաղում այս գործում։ Հա, որովհետեւ այս պատերազմը ավելի շատ, եթե դուք նկատում եք, այս պատերազմը ավելի շատ դժվար է Ադրբեջանը։ Հաղթել է Թուրքիան, որովհետև քաղաքական առումով ինքը սկսել է Հարավային Կովկասում որոշակի դերակատարություն ձեռք բերել, հա, իրեն զանգում են, իրեն թեկուզ նախորդին իր հետ խոսեց Ռուսաստանի պաշտպանության նախարարը, նրանից առաջ Սերգեյ Լավրովը իր պաշտոնակցի հետ թուրք խոսեց, այսինքն իրենց քաղաքական դերակատարությունը որոշակիորեն իրենք փորձում են բարձրացնել եւ դժում է Ադրբեջանը, որովհետև իսկապես իրենց բնակավայրերը ռմբակոծվում են, իրենց ներքին խնդիրները էականորեն շատանում են եւ ամենակարևորը իրենց դրած ռազմավարական եւ ռազմական խնդիրը, որ իրենք պետք է պատերազմով տարածքներ հետ բերեն, չեն կարողանում լուծել այդ խնդիրը։ Այսինքն մենք այսքան 17-18 օր է արդեն պատերազմի մեջ ենք եւ ըստ էության ռազմական իմաստով Ադրբեջանը պարտված վիճակում է։ Իրենք եթե այդ մասշտաբով հարցակում գործեին ու չլիներ հայկական բանակը, լիներ, չգիտեմ, այլ բանակ, չփորձեմ թերագնահատել որևէ այլ երկրի, իրենք պիտի արդեն մի քանի տասնյակ կիլոմետր խորքում լինեին։ Բայց հիմա փաստացիորեն մեր հերոսական ջանքերով, մեր զինվորների արյան գնով, մեր երիտասարդների կյանքի գնով մենք պահել ենք այդ սահմանը։ Ու այդ առումով իսկապես Ադրբեջանը միայն դժողի կարգավիճակում է այս օրերին։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցին, ես մեր իշխանության նկատմամբ այդ քննադատությունները շատ եմ լսել ու այսպիսի մի արձանագրում եմ ուզում անել։ Եթե լսենք այդ քննադատություններին, ես պատկերացնում եի, որ ընդհանրապես երբևէ որևէ հարցով այլևս մենք ի վիճակի չենք հայ-ռուսական հարաբերությունները վերականգնել, կամ ես հնարավորություն չէի ունենա երբևէ տեսնել, որ հնարավոր է ՌԴ նախագահի հետ մեր երկրի վարչապետը, Գերագույն գլխավոր հրամանատարը խոսակցություն ունենար։ Բայց մենք հասկացանք, որ այդ խոսակցությունները եղան, ընդ որում շատ ինտենսիվ, շատ կառուցողական եւ շատ գործընկերային, եւ կարծում եմ, որ մեր ընդդիմախոսների ասածը մի փոքրինչ չափազանցված էր։ Առաջիկայում ակնկալում եք Ռուսաստանի Դաշնությունից որոշակի հայանպաստ քայլեր։ Ես կարծում եմ, որ իրենք իրենց պահում են հայանպաստ եւ իրենք պահում են իրենց գործընկերոջ պես։ Ես չեմ կարող չգնահատել նույն Վլադիմիր Պուտինի ասածը, որ Հայաստանի նկատմամբ ցանկացած ոտնձգության պարագայում իրենք կկատարեն իրենց պարտավորությունները, եւ դա ոչ թե ասեց այսպես երկրորդական խոսքում, այլ շատ ուղիղ, շատ հստակ եւ շատ պարզ, սա ոչ այլ ինչ է, հենց ուղիղ գործընկերություն եւ նաեւ ձեր ասած հայանպաստ դիրք որոշում։ Իսկ ինչ վերաբերում է Արցախի հարցին, հասկանալի է, որ Արցախի հետ նկատիվ։ Արցախի հետ Ռուսաստանը չունի որևէ հարաբերություն եւ որևէ պարտավորություն։ Դրա համար ես չեմ կարող հիմա մի երկրի մեղադրել ինչ որ քայլեր չանելու մեջ, եթե դրա պարտավորությունը նա ուղղակի չունի։ Ես դրա համար հենց մեր զրույցի սկզբում նշեցի, որ սա նաեւ ուղիղ սպառնալիք է հենց Հայաստանի նկատմամբ, ինչը չի կարող Ռուսաստանը պարզապես չտեսնել։ Դե բնականաբար հուսամ, որ տեսնում են, գնահատում են ու նաև իրենց ջանքերը տեսնում եք, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկրներից ամենաակտիվ Ռուսաստանն է այս կոնֆլիկտի հարցում։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, հետևեք մեր հաղորդած իմպուլսներին միջազգային հարթակներից եւ իհարկե ռազմաճակատից։ Լավ իմացեք, հաղթելու ենք, հաջողություն։